Հերթագրվել է 5 պատգամավոր Նաիրա Զորաբյան, համեցեք տիկին Զորաբյան։ Շնորհակալություն, քանի որ ինձ զրկեցին ձեզ հարց ուղղելու իրավունքից, չնայած ես այդտեղ մեղավորություն չունեի, պարզապես էլեկտրոնային համակարգը չի աշխատել, ես հիմա, պարոն փոխնախարար, իմ հարցը ուղղում եմ ձեզ և խնդրում եմ, որ դուք ձեր ամփոփիչ եզրափակիչ ելույթում իմ հարցին պատասխանեք։ Դա շատ տևական ժամանակ, այս և հարակից հնարավոր բոլոր ամբիոններից, բնական պաշարների և էներգետիկայի նախարարը համառորենի պատասխան հանրության տարբեր շրջանակներում շրջանառվող լուրերի, որ արդյոք թանկանալու է գազի գինը, շատ հաստատուն, շատ վճռական հայտարարում էր, որ ոչ, այնուհետև մենք կանգնեցինք կատարված փաստի առջև։ Հիմա ես ձեզ ուղում եմ հետևյալ հարցը և ակնկալում եմ կարճ պատասխան, այո կամ ոչ, այսօր ևս համառորեն լուրեր են շրջանառվում, որ 1 կիլովատ ժամի դիմաց այժմ սահմանված 38 դրամ էլեկտրաէներգիայի վճարը էլեկտրաէներգիան թանկանալու է, և ինչ որ մի պահից, երբ որ դառնալու է 45 դրամ։ Ես ուզում եմ ստանալ ձեր հստակ կոնկրետ պատասխանը, որքանով են հավաստի տարբեր կենտրոններից, աղբյուրներից, վերլուծական կենտրոններից շրջանառվող այս տեղեկությունները, և հնարավոր է, սպասվում է էլեկտրաէներգիայի թանկացում, թե ոչ։ Կընկնում եմ կոնկրետ հստակ պատասխան, այն պատասխանները կոնկրետ գազի դեպքում, որ հնչեցվել են երկրի առաջի դեմքերի կողմից, որ ոչ, չի թանկանալու, և այնուհետ մենք կանգնել ենք փաստի առջև նաև նախարարի շուրթերից, ես կարծում եմ, որ այս ամբիոնը ենթադրում է հստակ պատասխանատվություն, և ակնկալում եմ հստակ պատասխան, կրկնում եմ, արդեն իսկ կան հստակ վերլուծություններ, որ 1 կիլովատ ժամի դիմաց էլեկտրաէներգիայի գումարը կազմելու է 45 դրամ, այո կամ ոչ, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հաջորդ ելույթի համար Միքայել Մելքումյան։ Սիրելի տիկին Զորաբյան, ձեզ ոչ մեկը չի զրկել, ոչ էլ մտադրություն ունի զրկելու ձայնի իրավունքից։ Պարզապես դուք չեիք հերթագրվել, բայց ձեր հարցը հնչեցնելու հնարավորություն ունեցաք։ Համեցեք, պան Մելքումյան։ Շնորհակալություն։ Ուրեմն այս օրենսդրական նախաձեռնությանը իմ գնահատականը կախված կլինի նաև պարոն Գալստյան այն հարցադրումներից, որին դուք կպատասխանեք։ Նախ եւ առաջ ես ուզում եմ մի բան հիշեցնեմ ձեզ։ Հիշենք 90-ական թվականների սկզբները, երբ 92 թվականի հունվարի 1-ից շուկայական տնտեսության կայացման ճանապարհին, հիշեք հացի շուկան, մենք ունեինք 94 թվականի դեկտեմբերի 1-ի դրությամբ 6 կիլոգրամը 6 դրամանոց հաց, այսօր թվում է թե ինչ-որ ֆանտաստիկ մի բան, և դեկտեմբերի 1-ից մասնակի ազատականացվեց, դարձավ ուրեմն 66 դրամ, և 95 թվականի հուլիսի 1-ից հացի շուկան ազատականացվեց մոտավորապես 105-110 դրամ։ Հիմա առաջի խնդիրը, այստեղ եթե այն ժամանակ տեսեք, հացի շուկան ինքը կատարյալ մրցակցային շուկա է, այսինքն հանրապետությունում միանգամից ձևավորվեցին 3000 մոտ հացի ցեխեր, Հայաստանում կային 33-34 հացի գործարաններ, որոնք թխում էին օրական մոտավորապես, չգիտեմ, 50 տոննա, 40 տոննա, 30 տոննա։ Այս շուկան, որտեղ դուք ուրեմն հասկացությունների մեջ սահմանել եք ուրեմն շուկայի կանոններ, այդպիսի բան չի կարող լինել, շուկայի կանոնները կարող է լինի կարգավորվող շուկայի այն հատվածի համար, որտեղ կամ մենաշնորի էլեմենտ, կամ բնական մենաշնորի էլեմենտ, դա մոնոպսոնիան է, որտեղ Հայաստանի բաշխիչ էլեկտրական ցանցերը ուրեմն ունեն բացառիկ իրավունք էլեկտրաէներգիա գնելու, բայց արտադրող կայանների համար շուկայի կանոններ դեպի բան չկա, այդ ձևակերպում պետք է տակ, այսինքն եթե մենք ունենք մոտավորապես 200 սուբյեկտ և ևս մոտավորապես 50-60 ոչ փոքր հեկեր, 250 սուբյեկտի պայմաններում շուկայի կանոնները նշանակում են, որտեղ շուկա չկա, այլ բան է, այսինքն սա խնդիր համար մեկ մեթոդաբանական առումով, որ պետք է ճշգրտել, ինչ է նշանակում շուկայի կանոններ, դուք արձանագրել եք փոխհարաբերությունների ուղղակի, այսինքն տնտեսվարող սուբյեկտների փոխհարաբերությունները, դա շուկայի կանոն չի, և միայն լիցենզիան չի շուկայի կանոնը։ Երկրորդ կարևորագույն հարցը, այստեղ ես հոդված ասեմ, հոդված 4-ի վերջի պարբերությունը, տեսեք ինչ է գրված տեղ, որ հանձնաժողովը քննարկելով էներգետիկայի բնագավառում լիազոր պետական կառավարման մարմնի հետ մշակում և
ներդնում է փոքր հիդրոէլեկտրակայաններից եւ այլ աղբյուրների կիրառմամբ արտադրվող էլեկտրաէներգիայի վաճառքի եւ գնման վերաբերյալ շուկայի մասնակի ազատականացման կանոնները։ Ինչ է նշանակում մասնակի ազատականացման կանոնները։ Կամ հղում արեք ստեղ, որ հետագայում կառավարության ակտով, նորմատիվ ակտով կսահմանեն այդ մասնակի ազատականացման կանոնները, ես հացի շուկայի պահը պատահական չբերեցի։ Ազատականացման հիմքում դրված է գնի բաց թողնումը։ Եթե մենք մասնակի գինը բաց ենք թողնելու, էլի սահմանելով հանձնաժողովի եւ էներգետիկայի նախարարության հետ ինչ որ մի միջանկյալ գին, սա ուրիշ բան է, սա մասնակի ազատականում չի, ազատականացում չի։ Եվ երկրորդը, դա պայմաններն են, շուկայական, շուկայի պայմաններում գործելու պայմաններն են, որը պետք է լինի կանխատեսելի եւ տեսանելի ներդրողների համար, չէ՞։ Այսօր էլ հիմա ներդրողներ կան, որոնք ներդրում են անում, կառուցում են փոքր հեքեր, եւ ի՞նչ հա, ուրեմն 15 տարի գործելու է, թե չէ։ Եթե 16 թվականի հունվարի 1-ին, ուրեմն 15 տարի նախորդ 99 թվից կամ 2000 թվից վերջանում է, ուրեմն ի՞նչ նոր խաղի կանոններ են պետք։ Այդ խաղի կանոնները այսօր ենք չի լուծում։ Փաստորեն սա որևէ լուծում չի տալի այդ խաղի կանոններին, որը դուք կոչել եք շուկայի, ուրեմն կանոններ, որին ես բնավ համաձայն չեմ։ Հաջորդ հարցը, հիմա կոնկրետ թվերով խոսենք։ Հայաստանի Հանրապետությունում տարեկան արտադրվում է մոտ 7.8 միլիարդ կիլովատժամ էլեկտրաէներգիա։ Մենք ունենք էներգետիկ բալանս։ Էներգետիկ բալանսի, ուրեմն, ռեժիմը հետևյալն է։ Մոտ ես պայմանական եմ ասում, 30-30 կամ 33%-ով հիդրոէներգետիկա, ջերմային կայաններ եւ ատոմակայան։ Բնականաբար հիդրոէներգետիկայի կշիռը մի քիչ աճել է վերջի տարիների ընթացքում, հասել է մոտավորապես նա կարող է տատանվի 38%, 40%, հետո նորից իջնի։ Այստեղ այս առումով ես կարծում եմ, որ դուք պետք է հստակ ասեք, որ այդ 225 կամ 230 հեկը, որը մեր Հայաստանի Հանրապետության ջրային ռեսուրսների բալանսն է արտահայտում փոքր հեկերի առումով, արդյոք դա վերջնական է թե չէ։ Այսինքն, եթե մենք ունեցանք 230 փոքր հեկ, ուրեմն նշանակում է հանձնաժողովը լիցենզիա չի տալու ոչ մեկին, հաշվի առնելով պայմանները նախնական, եւ մյուսները, ովքեր ուզում են հիդրոէներգետիկայի բիզնեսով զբաղվեն, ուղղակի պետքա գնեն մասնավոր գործող հեկերից, ինչ որ մեկի այդ բիզնեսը գնեն, սա պետքա հստակ սահմանվի, շատ հստակ, սա շատ կարևոր է ապագա ներդրողների համար։ Երկրորդը, այստեղ խոսվեց դրա մասին, կարծեմ դուք էլ ասեցիք, 15 տարին որտեղից էր այդ ժամկետը սահմանվել, որտեղ տնտեսագիտության մեջ, այսպես ասած, կա կապիտալ ներդրումների արդյունավետության նորմատիվային գործակից հասկացություն, ԵՆ-ը, որը սահմանում է, թե քո ներդրած գումարները ինչքան ժամանակում դու հետ կստանաս, այդ ժամկետն է, այսինքն որ մասը հետ կգնվի քո դրած ներդրումների։ Արդյոք այդ ԵՆ-ը հստակ սահմանված է եւ խաղի բոլոր ռիսկերը հաշվի առնելով սահմանված է, թե չէ։ Հա, այստեղ ես չեմ տեսնում այդ պահերը, որպեսզի մենք ներդրողների համար կանխատեսելի շուկայական պայմանները անպայման պատասխան տանք դրան։ Եվ հաջորդ, ուրեմն, խնդիրը, որ ես ուզում եմ 1 միլիարդի մասին ասեցիք, համաձայն եմ, դուք սահմանել եք 1 ու 2 միլիարդ։ Հիդ փոքր հեկերի ամբողջ հզորությունը նախագծային 1 ու 2 միլիարդ է լինելու։ Եվ այս պայմաններով նորից ուզում եմ անդրադառնամ սակագնի բարձրացման հնարավորությունների քննարկման։ Այո, շրջանառվում է, որ 30 դրամը կարող է դառնալ 45 դրամ։ Պաճառները տարբեր են, եւ պաճառներից մեկը նորից ուզում եմ կրկնեմ, Հայաստանի էլեկտրական ցանցերի ֆինանսական շատ բարդ իրավիճակն է նաեւ այս փուլում, չեմ ասում միայն դրանով։ Պատկերացնում եք, որ բնական մենաշնորը, ասենք, սննկացման եզրին է, բանկրոտ։ Այսօր Հայաստանի էլեկտրական ցանցերի բալանսը, եթե դուք վերցնեք, ակտիվները կազմում է մոտավորապես $240 միլիոն, պասիվները ամիս-ամիս մոտ է արդեն 235-ը թե 38-ը, այսինքն եթե մի 2-3 ամիս էլ շարունակվի, նա արդեն փաստացի սնանք վիճակում է։ Ո՞նց կարանք մենք թույլ տանք, որ բնական մենաշնորը փաստացի հայտնվի սնանք վիճակում։ Խոսքը գնում է ոչ թե բալանսային ակտիվների մասին, գնահատված ակտիվների մասին եմ ես ասում։ Հա, գնահատված ակտիվներ եւ պարտավորություններ համադրում ենք իր սնանք վիճակ լինել չմնելը։ Եվ հիմնական արգումենտները ես դրա մասին մի քանի անգամ ասել եմ, ուզում եմ շարունակեմ ասել։ Կայանում է նրանում, որ այդ նույն ջրառի պակաս լինելու հետևանքով ատոմակայանի, ուրեմն, ավելի շատ կանգ օրացային անջատման այդ կանգի վիճակով միջին կշռված սակագինը ցանցերում բարձրացել է, հա, ասենք ընդունենք, չգիտեմ, 15 դրամից աճել է դարել 18 դրամ կամ 20 դրամ եւ վիճակը վատացել է։ Ինչ կանխատեսումներ մենք ունենք այս օրենքի նաեւ շրջանակներում։ Եվ իհարկե ես նախևառաջ ներդրողների շահերի պաշտպանության տեսանկյունից եմ հանդես գալի, մենք պետք է իմանանք, որ սա էլ որերորդ օրենքն է, հիմա էլ բերում ենք, ասենք, փոքր հեկերի ներդրողներին, ուրեմն հանում ենք, չգիտեմ, էկոլոգների հետ, չգիտեմ, տեղական համայնքների հետ,
դուք տեսնեք, որ վերջի շրջանում, որտեղ որ փոքր հեք են ուզում կառուցեն, այդ խողովակները անցկացնեն եւ այլն, այդ հանրային քննարկումների ինստիտուտը, ոնց որ այդքան ընկալելի եւ ընդունելի չի, հավաքվում են, գալիս են միանգամից խնդիրը առաջանում, հետո այդ ներդրողի վիճակի մեջ մենք պետք է մտնենք, թե ինչ է առաջանում. Այսինքն, նորից մենք այս օրենքում եկանք մի որոշակի պրոբլեմային իրավիճակի, ինչ վերաբերում է տրանզիտային խնդիրների լուծմանը, ես կողմնակից եմ, իհարկե մենք Վրաստանի հետ չենք կարող համատվել, խոշոր հիդրոռեսուրսներ ունեցող, ուրեմն պետություն է, Ինգուրի հեքից սկսած, եթե մենք նայենք, չենք կարող, ես համաձայն եմ տրանզիտային խողովակների, ուրեմն հնարավորությունների լուծմանը, բայց նաև պետք է ասեմ, որ իմ համար շատ անսպասելի էր այդ Իրան-Հայաստան բարձրավոլտ էլեկտրահաղորդման գծի սառեցված վիճակը։ Դուք ասում եք կշարունակվի։ Ես ոչ թե ասեցի, որ մեկը երեքի պայմանն է խախտվել, ես ասեցի, որ Իրանը էլի է ուզում էլեկտրաէներգիա։ Եվ այդ բարձր լարման, ուրեմն բարձր լարման գիծը տալու այդ ռեժիմով, երբ որ մենք ուրեմն էլի կարող ենք տալ եւ էժան էլեկտրաէներգիայի մնացորդնենք, դրանով չենք ապահովում։ Այսինքն դուք այստեղ օգուտներն ու վնասները փորձենք ներկայացրեք, ոչ թե եկեք այսպես խոսենք եւ ասենք։ Հիմա այդ բարձր էլեկտրահաղորդման գիծը, որ մենք հարկային արտոնություն ենք տվել, հիմա սառեցվել է։ Ումից կախված է, պետական կառույցները միջամտում են, թե չեն միջամտում, եւ այլ, եւ այլ, եւ այլ։ Հա, եկեք այդ բաց թողնված օգուտների մասին էլ անպայման խոսենք։ Եվ իհարկե ես կարծում եմ, որ Իրանի հետ այս հարաբերությունները այս ռեժիմով 1-3-ի, որ ծավալները կարող են ավելանալ, անպայման արդարացված է, մենք պետք է այդ ուղությամբ շարունակենք, եւ ինքս այս մասնակի ազատականացման գաղափարին, որ կարգավորված չի, հստակ դեմ եմ, սա պետք է հանվի, կամ պետք է մանրակրկիտ առաջինից երկրորդ ընթերցման ժամանակ այստեղ նշեք, թե ինչ անշանակում, կամ էլ պետք է, չգիտեմ, կամ կառավարությանը վերապահեք, որ ինքը իր նորմատիվ ակտով սահմանի։ Ես կողմ եմ, որ օրենքում, որտեղ սրա հետևում կանգնածեն ներդրողների շահեր, մարդիկ մտահոգված են, ինչ է նշանակում մասնակի, ուրեմն, ազատականացում։ Ես հացի շուկայի մասով ասեցի 90-ական թվականների